Հաղորդման հովանավորներ, Armos Shoes, Serengeti Tea Company, Arman Cognac, A2Z Dental, Maya Electronine Cigaretner, Nancy's Jewelry, Nairi Restaurant Meat and Deli. Բարի երեկո, սիրելի հեռուստահայտողներ։ Բարի երեկո։ Բարի կես գիշեր, ավելի ճիշտ գրիտ լինելու համար, այսօր դեկտեմբերի 23-ն է, օրը կիրակի, իսկ ըստ հին հայկական տարեցույցի կամ տոմարի 4505 թվականի քաղոց ամսվա արամազդ օրը։ Ժամը լավ գիտի Կարենը։ Տեսա չմոռացավ։ Խավարական։ Նեն։ Խավարականն է։ Դե ինչ, արդեն գիտենք, թե ըստ հին հայկական օրացույցի ինչ ամիս է, ինչ օր է եւ մանավանդ ինչ ժամ է, դա նշանակում է, որ մեր ծրագիրը արդեն սկսվել է, որովհետեւ առանց այդ ինֆորմացիան իմանալու արդեն հեռուստահայտողն էլ չի կարող պատկերացնել նոր Հոլիվուդ ծրագիրը։ Իմաստն է կորցնում ծրագիրը։ Միանգամից իմաստազրկվում է այն։ Իսկ ինչն է իմաստը միջև հիմա, էլ մի հատ էդ էլ ասեք, ես էլ հասկանում։ Որտեղ ես գայս եմ ձեր ծրագրին անընդհատ հյուր։ Ու չեմ հասկանում ինչա կատարում դրա համար։ Ապա ես ծրագիրը մեր ծրագիրն է, դու հյուր ես։ Ես հյուր եմ ընդամենը։ Դրա համար էլ հերոսադիտողը չի հասկանում, թե դու ես ինչ ես։ Թե ես թե ինչ եմ։ Պաստորեն Սիլի օրտայտոներ, տեղի ունեցավ այն, ինչին դուք սպասում էիք արդեն մի քանի շաբաթ։ Կարեն Մանթաշյանը միանգամից պարզաբանեց իր ներկայության ողջ իմաստը նոր Հոլիվուդ ծրագրի շրջանակներում, այնպես որ խնդրում եմ մի զանգարեք, մի գրեք, մի հարցրեք։ Կարեն Մանթաշյանը բացատրեց, թե այս ծրագիրը չեմ լեկելու, այս ծրագիրը ազդելու եմ ձեր ներվերին միջև վերջ։ Մի լեկիր այս ծրագիրը, որովհետև առաջիկա մեկ ժամվա ընթացքում այս տաղավարում այս ծրագիրը մենք սպասում ենք չափազանց հետաքրքիր հյուրերի, չափազանց լավ մարդկանց, որոնց տարբերություն, լավ, չի տարբերություն, հասկանալի։ Չէ, ի տարբերություն նրանց, ովքեր մշտական հյուրի կարգավիճակ ունեն, ու աբոնեմենտային համակարգ։ Հավատո մենք ունենք մշտական հյուր։ Այո։ Աներեսի պես գալի գնում են։ Գալիս։ Որոնց դու կանչում ես, ես անկոչ եմ։ Ես ուզում եմ հաճելի լուր հայտնել, վստահ եմ, չգիտեմ Հակոբը ինչպես, բայց դու հաստատ կուրախանաս, որովհետև գիտեմ, որ դու սիրում ես ֆուտբոլ։ Չես սիրում ֆուտբոլ։ Ինչո՞ւ ես մի բան հիշում։ Հա, ասենք հաս։ Բայց առանց սիրելու էլ կարող ես ուրախանալ։ Լավ, ես վստահ եմ, որ մեր հերոստայտոնից շատերն են սիրում ֆուտբոլ ու հետևում են Հայաստանում տեղի ունեցող անցուդարձին, ասում են, որ վերջերս ինչ որ նոր թափ, նոր շունչ է հավաքում ֆուտբոլը, հայկական ֆուտբոլը, որի համար մենք ուրախ ենք։ Մխիթարյանը, Հերիկ Մխիթարյանը գլխավորել է Եվրոպայի ամենահայտնի ֆուտբոլիստերի ցուցակը։ Ես ուզում այս առիթով շնորհավորել բոլոր ֆուտբոլասերներին։ Ես շատ ուրախացա այս լուրը կարդալու հետո ու ընթացքում ու ինձ լավ զգացի, որովհետև մենք արդեն փաստորեն կամած-կամած չէ, մենք բարեկամ չենք, ասեմ ավելին, ես դրան չեմ ճանաչում։ Դու ֆուտբոլ նայում ես ընդհանրապես։ Ես ֆուտբոլ նայում եմ, երբ Եվրոպայի կամ աշխարհի խաղեր են, ասենք երբ որ Մխիթարյանը տեղից գիտես, ասես Եվրոպայի խաղը։ Սեմենտը երբ որ խաղում է Սոկոլի հետ։ Սոկոլի հետ չեմ նայում։ Հա։ Որտեղ Մխիթարյանը չկա։ Պահածոյագործի հետ։ Հա։ Կան այդպիսի թիմեր էլ կան այսօր։ Գաջագործ, պատրաստ։ Ես շատ ուրախ եմ, որ մեր երիտասարդ սպորտսմենները գրավում են այդպեսի բարձր դմդամ։ Ասեց կան։ Այդ դրանք։ Մենք բոլորս հասկացանք։ Լավ, ուրեմն ես էլ ֆուտբոլի հետ կապված մի լուր։ Ո՞վ է նա։ Դուք ասեք։ Ու մեն նման։ Չգիտեմ, Թոմ Կրուզին նման չի։ Շարքային ինչ-որ հայ է նման։ Հա, շարքային Թոմ Կրուզին նման չի։ Թոմ Կրուզին նման է։ Նման է։ Ու Ալեքսանդր Գրիգորյան ըստ ամենայնի կգլխավորի Նիժնի Նովգորոդի Վոլգա ֆուտբոլային ակումբը, բացի դրանից իր հետ կտանի, ինչքան հասկացա, մի քանի հայ ֆուտբոլիստ, արդեն մարզչական ագրեսիա էլ ենք կարծես թե կյանքի կոչում կապած ռուսական ֆուտբոլի հետ։ Լավ, ինչ որ ֆուտբոլային է դառնում մեր հաղորդումը, որը ինձ այնքան էլ չի դուր գալիս, ասեմ ավելին ներվայնացնում եմ։ Դե լուր տվեցի ու չէի մտածում, որ հաջորդ տուրը էլի ֆուտբոլի մասին կլինի ու էլի Հակոբը դա կանի, բայց ամեն դեպքում եկեք շեղվենք, որովհետև նախատոնական օրեր են, Միացյալ Նահանգները Երուսաղեմի մեջ է, ամբողջ աշխարհը նախատոնական Երուսաղեմի մեջ է, վստահ եմ Հայաստանում եւս մեր հայրենակիցները նախատոնական Երուսաղեմի մեջ են, հաստատ պարտք են անում, բանկերից վարկեր են վերցնում, որպեսզի սեղանին անպակաս լինի սև խավիարը եւ խոզի գոջին, այստեղ դա արվում է ավելի շատ խանութներ այցելելու
տեսքով մարդիկ credit card-երը իրենց լցնում են, որովհետեւ պետք է նվերները առնեն։ Որովհետեւ հատուկ Goji loan առայժմ չեն տալիս ամերիկյան բանկերը։ Չէ, Goji-ի համար loan չկա, ասենք չես կարող դիմել բանկին ու ֆինանսավորեք իմ Goji-ն։ Ինչի՞ դխեցիր։ Դուք մտածում եմ, էլ ի՞նչ եք խոսում։ Եվ ամենակարևորը, որ զեղչեր են, համատարած զեղչեր են, նախատոնական զեղչեր են։ Ես սիրում եմ այս շրջանը, որովհետև հնարավորություն ունես գնալ ու խանութից գնել այն, ինչի մասին երազում էիր 1-2 ամիս առաջ, սակայն ձեռքը չէր գնում։ Արդեն բան մրճումների են նմանվում, չէ՞, որ սենց լիքը սենց վազվզում իրար իչոր վրեկները բաներ պահած ցելոֆաններ մեսիզի բան։ Կարող շարունակեք, դες պորմուս մի տվեք։ Ինձ դուր չի գալիս այս կարևոր դրամատրիզմը բացարձակապես։ Լավ, ասեմ միանգամից, որ մեր հովանավորներից շատերը եւս այս նախատոնական օրերին ներկայանում են նախատոնական զեղչերով եւ հրավիրում ենք ձեզ նրանց մոտ տոնական կամ նախատոնական առևտուր անելու նվերներ առնելու, մասնավորապես Միլանոն, Արմոսը, Ջորջո Կոզանին։ Դե մյուս հովանավորների մոտ նախատոնական գնումների չեմ կարող հրավիրել, մասնավորապես A to Z ատամնաբուժարան նախատոնական։ Ես կարող եմ, օրինակ, Նայիրի ռեստորան կամ Meat & Deli, որը բացի մշտական ծառայություններից առաջարկում է նաև նախատոնական, այսպես սեղանների ամենատարբեր ուտեստեր։ Կարող եք պատվիրել։ Ասեմ, որ կոնյակների վրա սեյլ չկա։ Ոնց որ եւ անցած ծրագրում։ Ժամանակն է գնալ Գովազդի, որտեղ մենք վերադառնանք ու այստեղ այս տաղավարում կլինեն մեր ծրագրի հյուրերը, որոնց հետ մենք կանցկացնենք մյուս հատվածները ծրագրի։ Վստահ եմ, երկրորդ եւ երրորդ հատվածները կլինեն ավելի հաջող, որովհետեւ բացի կարելի է դրանից աճ նստած կլինեն արդեն հետաքրքիր մարդիկ ու ինչեւ հասնենք Կարենին, թեմաները կզարգանան ու այո, այգին ժամանակ կանցնի։ Դե ինչ, խորհուրդ եմ տալիս նայել մեր ծրագիրը, հակառակ դեպքում այն կփակեն, մնացեք մեզ հետ, կվերադառնանք։ Դե ինչ, բարեկամներ, Նորք Հոլիվուդը շարունակում է իր ընթացքը եւ որպես գովազդային թեմայի շարունակություն այս պահին արդեն ուզում եմ այսպես լուրջ ներկայացնել մեր հովանավորներին, նախ նրանց շնորհակալություն հայտնել, շնորհակալություն Միլանո Luxury Clothing հաստատությանը, որը գտնվում է Գլենդելում, Մերենդի վրա, Զիլի, Բրիոնի, Ստեֆանո Ռիչի, Կիտոն, Բիլանիերա, այսպիսի հանրահրճակ ֆիրմաներ է ներկայացնում այս խանութը եւ իմ կողմից խորհուրդ՝ մի հասեք Rodeo Drive, այլ միանգամից գնացեք Glendale, Maryland-ի վրա գտնվող Milano խանութ ու ձեռք բերեք վերնշված ֆիրմաների ապրանքները անհամեմատ էժան արժեքներով։ Շնորհակալություն մեր մյուս հովանավորին Արմոս Կոշիկի խանութ սրա, որը գտնվում է Glendale-ում, էլի իր հյուրընկալ դռներն է բացել վերջերս, սակայն շատ մեր հայրենիքներ արդեն հասել են դառնալ Արմոսի մշտական հաճախորդներ։ Արմոս այն ներկայացնում է հայրենական արտադրության բարձրորակ կոշիկ, այս նախատոնական օրերին ձեզ է ներկայանում 15-ից 30% զեղչով։ Մյուս հովանավորը մեր Ջորջիո Կոզանի խանութ սրա անե, ինձ տեղեկացրեցին, որ Ջորջո Կոզայն այս օրերին ստացել է իտալական հավաքածու ամենատարբեր, ուրեմն իտալական ֆիրմաների հագուստ, կոստյումներ, վերնաշապիկներ, ջինսե տաբատներ եւ նախատորական այս օրերին այն վաճառվում է 20-ից 50% զեղչով։ Դե ինչ, այս պահին երևի թե ժամանակն է, որ այստեղ լինեին մեր ծրագրի հյուրերը, սակայն ըստ հայկական ավանդույթի նրանք մի փոքր ուշանում են, սակայն ուրվոր է, ահա նրանք եկան, ուզում եմ նրանց Կարենին կարելի է, իհարկե կարելի է, համեցեք գնդակս վերցնեմ, թե առանց գնդակի չի մեքենան ընդեղ ոնց որ սխալ է սպարկինգ արել, եկել են տղեկը, ահա արդեն հետ Toy truck ենք, բարև ենք, հա, ողջույն ենք, ինչպես եք, մենք եթե Արդինի ծրագրի առաջին հատվածը դիտեք, կհասկանաք ինչպես ենք։ Հատկապես ես ուզում ենք հուսալ, որ ամեն ինչ լավ է։ Ինքան էլ ինչպես չենք։ Հասկացա։ Լավ է։ Դե ինչ, կարծում ներկայացնելու կարիք չկա, բայց այնուամենայնիվ ներկայացնենք մեր հյուրերին։ Արամ MP3 եւ Վաչե MP3։ MP4։ Մեր եւ հերոստատոների կողմից շատ սիրված նախագծերի ակտիվ մասնակիցներ, մասնավորապես վիտամին
club շատ հաջողված ու շատ հայտնի նախագծի ակտիվ կարկառուն դեմքեր, որոնք այս օրերին գտնվում են Միացյալ Նահանգներում։ Դեմի բանդել դու ասա Կարեն ջան։ Ո՞նց ավ համերգները տղա մեջ։ Համերգները անցավ։ Շատ լավ անցավ, մերսի։ Ասա բաշ։ Մարդ կար, հա գալիս էին։ Հա, կար, տենց հավաքվեցինք կամաց-կամաց, 12-ին եւ 13-ին լավ համերգներ ունեցանք ստեղ, հանդիսատեսը գոհեր շատ, ուրախ ենք։ Ու տենց հիմա ոնց որ չեմ ուզում ասեմ ինչպես միշտ լավ, որովհետեւ ինչպես միշտ լավ անցնում, բայց յուրովի այս անգամ էլի ջերմ հանդիսատես էր, քանի որ Stars-ում էինք անում, Stars Theater-ում Glendale-ի ատմոսֆերա Ալեքսի մի քիչ փոխվել էր ավելի, ավելի մտերմիկ մթնոլորտ էր ստեղծվել, ոչ թե ավելի, այլ միշտ մտերմիկ մթնոլորտ, ուղղակի մեր ֆորմատը վիճակին ինչ որ Երևանում է եւ եւ դա շատ շատ լավ էր եւ դրանից ոգևորվելով ոնց որ ասենք հենց մենք անում ենք նկարահանում, քանի որ այստեղ ենք, հեռուստադիտողները երևի գիտեն, ունենք նկարահանում, որը որ այստեղի ապրող Լոս Անջելեսում բնակվող մեր հայությանն էլ հնարավորություն կտա գալ, լինել վիտամինին, որովհետև գիտեք Երևանի օրինակը մեզ թույլ է տալի հասկանալ, որ մարդիկ նկարանմանը ավելի հակված են գալ, հետո նույն TV-ով Երևանը, նույն ասենք այդ անմիջական մասնակիցը լինելու շոուի, դրա համար մենք այդ ամեն ինչը անում ենք, որ եւս մի նկարահանում լինի, որը կգնա թե Երևանում, եթե շանթով, թե բնականաբար Լոս Անջելեսում։ Այսինքն տարբեր էին ծրագրերը 12-ին եւ 13-ին։ 12-ին եւ 13-ին նույնն է, բայց այս նկարահանումը, որը լինելու է, ինքը տարբերվելու է, երկու հաղորդման չափով նկարանում է լինելու։ Ես ողջունում եմ պրոդյուսերական այդ քայլը, որովհետեւ մեկ կրակոցով երկու նապաստակ կարելի է խփել այս դեպքում, կամ Միացյալ Նահանգների ուրախաղերի ու միանգամից նկարել նախատոնական կամ տոնական շոու ծրագիր, ու հետո պարտենալ, որ դե մենակ մենք կարող ենք մեր ճնորը։ Մենք նման օրինակ դեպք ունեցել ենք, որ անցյալ տարի մի հատ էլ ստեղ նկարանում ունեցել։ Այդ հասած է դարձել։ Արդեն հա, ոնց որ մտելա մեր արյան մեջ, ու չեն կարողանում այստեղից հեռանալ առանց նկարահանման, էլի։ Դե ի՞նչ, մենք կսպասենք, թե երբ կլինի եթերը, սիրով կնայենք եթերը, վստահ եմ, որ ինչպես ամեն անգամ, այս անգամ եւս դուք շատ հաջողված շոու կներկայացնեք, որովհետեւ նկատել եք երևի, վստահ եմ գիտեք, որ նախատոնական կամ տոնական ծրագրերի նկատմամբ հեռուստատեսի պրետենզիան մի փոքր ավելի բարձր է լինում։ Ու այն շարքային ծրագրերից անպայման սպասում հեռուստատեսը, որ պետք է ավելի հետաքրքիր։ Միանշանակ այդ ամենը գիտակցելով մենք պատրաստ ենք բոլորին դիմավորել Stars թատրոն։ Դե ի՞նչ, նրանք միշտ պատրաստ են, նրանք այդպես պատրաստված էլ եկել են Երևանից։ Ի դեպ ասեմ, որ այս օրերին Երևանում առատ ձյուն է գալիս, այ ինչպես եք դուք ձեզ զգում այս չոր ու արևոտ քաղաքում։ Ճիշտն ասած, ես գալուց առաջ արդեն գիտեի, որ ձյուն է գալու, դրա համար գնացի անվա դողերը փոխեցի միանգամից, ձմեռային ռեժիմի անցա, եւ հիմա տենց պատրաստ արդեն սպասում եմ վերադարձին։ Այդ դեպքում անվադողերն են քեզ սպասում։ Անվադողերը ինձ սպասում են, նրանք թարմ են, այսինքն թութութու ամեն ինչ լավ կլինի։ Իստեղ ոնց ման եկաք։ Ստեղ ման գեղարտներ ունեն։ Լոս Գարնիոս, ստեղ Լոս Գարնիոս։ Գնացինք ման եկանք, ժամանակ չեղավ այդքան շատ պատտվելու այս անգամ, որովհետև ավելի շատ աշխատանքով ենք տարված այս համերգներով։ Եվ այս առաջիկա համերգով ենք տարված, դրա համար վերջանա համերգը։ Զարմանալու բան էլ չկա, արդեն ոչ առաջի անգամ եք ստեղ։ Ոչ էլ վերջին։ Ամերիկանան իրա էլի իրա տեղումա, ոնց որ էլի նույն։ It's the most wonderful time, Luis Evan. Տոնացար, Luis Evan-ը շատ սիրում ապրում։ Այստեղ ճիշտ է, մինչև 5 նոր տարի չեն նշում Ամերիկայում սովորաբար, բայց հայկական ընտանիքների մի մասը ամեն դեպքում ին սովորությամբ էսպես նշում է, դրան գումարած սկսվում է ամսի 24-ից։ Այդ նշում ենք։ Հա, որովհետև այստեղ կաթոլիկ Սուրբ Սենունդը սկսվում է դեկտեմբերի 24-ին, փոքր ավելի երկարում է մի շաբաթով։ Հասկացա՞ք։ Կարեն, ինչի՞ տխրեցիր։ Չէ, հիշեցի, որ պետք է արդեն սկսենք բլինչիկ, բուդը, ստեղ սացիվի սարքում են։ Այո, սացիվի։ Այո, այո, այո։ Ես ունեմ հարևանուհի, Մարինան, նա ուրեմն վիրահայ է, այսինքն վրացահայ է, Թիֆլիսից։ Ահա։ Բոլոր օրենքներով, բոլոր օրենքներով եւ մեր բախտը բերել է, որ որովհետեւ Սացիվին նա պատրաստում է ոչ միայն նոր տարվա առիթով, այսինքն մենք տարին 1 չենք ուտում, այլ ընդհանրապես, այո, ասենք հունիսի 7-ին կամ օգոստոսի 6-ին կարող է նստում եք նոր տարի։ Նոր տարի, նոր տարի։ Ի դեպ ասեմ, որ Սացիվին ինձ մոտ նոր տարվա չի ասոցացվում։ Ո՞նց ինչի՞ է դա։ Մենակ այդ համը ուտելիք է, բայց չի ասոցացվում։ Համարիշտ Վրաստանի հետ էլի ասոցացվում։
Երևի։ Սունելի հետ։ Երևի, բրացական խոհանոցի հետ։ Այ օրինակ այս խմորեղենները, որոնք ես բերեմ, ça wasabi։ Վասաբի չի, սա ուրեմն շատ նախատոնական, շատ տոնական թխվածքաբլիթներ են, որոնք զուտ ամերիկյան են։ Այսօր մենք հատուկ այսիտրինա գոջի և այլ ապխտած բութ չդրեցինք սեղանին, որովհետև այդ ամեն ինչը դուք կվայելեք Երևանում։ Այ խորհուրդ եմ տալիս օգտվել մեր ամերիկյան թխվածքաբլիթներից։ Okay. Եվ քանի որ դու ես մեր որը ամերիկյան դրամատիկ արդեն ասել։ Դու ես հետո կփաստիկ արդեն։ Բարի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես խնդրում եմ հիշեք, որ մենք ձեզ հյուրասիրեցինք թխվածքաբլիթ։ Մենք չենք կարող մոռանալ սրանից։ Շեշտադրված Երևան։ Շեշտադրված է, արդեն պարտավորվածություն եմ զգում։ Մենք կարող ենք ձեզ ավելին կոնյակ Չէ, մենք ռեկի վրա ենք, մենք ավելին արդեն հյուրասիրում ենք։ Նրանք արդեն հյուրասիրվում են երկուսով։ Մերսի։ Նստած ուտում խմում ենք։ Լավ, ասեն ամերիկյան օղի է երևի։ Եկեք տեսանք Նիհար, Միհար տղեկ եք, ասենք հաց կերեք, բան խմեք։ Ժողովուրդ, ես բռնյարեմ։ Շնորհակալություն։ Չրխ դրխ կամ թե ուղակի խմեք։ Լավ, կենաց ասեմ, մի հատ տեսեմ դու ո՞նց ես կենաց։ Ես ընդհանրապես կենաց ասելուց այնքան լավ չեմ, բայց նախ եւ առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորից հետ, որ մեզ այսօր կանչեցիք ձեր հաղորդմանը հյուր, թող ձեր հաղորդումը ծաղկի, զարգանա, երկար տարիների կյանք ունենա եւ այն նախադասությունը, որ ասացիր դու սկզբից, նայեք մեզ, թե չէ մեր հաղորդումը կփակեն։ Հուսանք, որ նման բան տեղի չի ունենա ձեր հաղորդումը։ Նախադասությունը մնա առաջին մասը, թե երկրորդ։ Չփակեն։ Հա, նման բան։ Նայելու մասը։ Չէ, նայեք, նայեք։ Ձեր հաղորդման կենաց։ Ձեր հաղորդման քաղցր կենաց։ Ձեր հաղորդման քաղցր կենաց։ Հաղորդման քաղցր կենաց։ Ես չեմ խմում, որ ծրագիրը չփակեմ, էլի։ Հա, բա։ Դե ես վտանգով եք միշտ մեկը պետքա չխմողրի։ Դե ի՞նչ այս գեղեցիկ նոտայով պետք է մենք ընդմիջենք հոյակապ։ Հոյակապ։ Որովհետև ասեմ քեզ, մեր բնագավառի մարդիկ, հաղորդավարները, դերասանները, երբ ներկայ են գտնում ինչ-որ երեկույթների, խնջույքների, ծնունդ կրունկ եւ այլն, չգիտես թե ինչու շրջապատի մարդկանց թվում է, որ մենք շատ լավ կենաց ասել գիտենք, ու վստահ եմ ձեր հետ էլ եղել նման դեպքեր, երբ միկրոֆոնը բերում են ու ասում են լավ էլի մի երկու բանից քաղցած ասա էլի են, հա, ու որպես օրենք մեր բնակավարի մարդիկ այդ կարգի հավաքույտների ժամանակ չեն կարողանում խոսել, չեն կարողանում արտահայտել, կենաց ասացներ չենք մենք լավ, բայց առաջին փոքր քննությունը դու հաջողությամբ անցա։ Ես արդեն կարող եմ գնալ բանկի։ Հրավիրեք Արամ Մպետրին նաև կենացներ ասելու ձեր ցերեկույտների եւ երեկույտների ժամանակ։ Մենք պետք է ընդմիջենք մեր ծրագիրը, որովհետեւ ունենք մշտական պարտականություն։ Այն է գովազդ մեր եթերում, եթե դա մենք չանենք, էլի մեր հաղորդումը կփակվի։ Կվերադառնանք։ Շարունակում են նոր Հոլիվուդ ծրագիրը եւ մենք էլ փորձում ենք շարունակել զրույցը մեր հյուրերի հետ, բայց քանի որ երկար բարակ խոսեցինք կենացներից եւ շոու բիզնեսից, եթե կարելի է դա համարել թեմա, վերադառնանք այն լուրերին, որոնք կատարվել են հենց այսօրը տարվա ընթացքում։ Դե օրինակ այսպիսի հետաքրքիր, չասեմ հաճելի, բայց ամեն դեպքում հետաքրքիր իրադարձություն, որը տեղի ունեցել 1888 թվականին հենց այսօրը, Վինսենտ Վան Գոգը վերջապես կտրեց իր ականջը։ Այդքան սպասում եմ։ Այո, երկար սպասված գործողություն։ Այդքան աճացնելուց հետո այդ իվենթը եղավ 1888 թվականին այսօր։ Քանի որ դուք առաջին անգամ եք այս ծրագրին հյուր, ասեմ, որ հիմնականում ասեմ, որ Վան Գոգը եւ դաժան լուր էր։ Չէ, ինչու դաժան, օրինակ։ Ինչքան հին լուր կա ու դաժան, շատ պայծառ լուր։ Էլի այսօրն է կատարվել 1978 թվականին Իսպանիայում վերածվեց մահապատիժը։ Դե շատ լավ լուր։ Այդ շատ լավ լուր։ Օ, իզես մի շատ հետաքրքիր։ Հնարավոր է։ Գոգը կտրեց իր աճը։ Իզես շատ հետաքրքիր մի լուր եմ ուզում կարդալ, օրենք, որը ընդունվել է ուրեմն Շվեդիայում, եթե Շվեդիայում ձեզ մոտ գտնեն մեր կնոջ նկար, ապա անմիջապես կմեկուսացնեն մոտակա բաժանմունքում, բայց եթե այդ կնոջ նկարը մասնատված լինի եւ նրա մարմնի մասերը առանձին լինեն, ապա ձեզ ոչինչ չի սպառնում։
Ու ես իմացած եմ, ապա ձեզ առանձին տարբեր բաժիններում կկտրեն եւ եթե նկարը փաստը վերածվի, փաստորեն այնտեղ պետք է բոլորը, եթե ինչ որ սեր ունեն հատուկ հակում ունեն նման օրինակ ֆոտոների նկատմամբ, պետք է puzzle-ների տեսքով բահեն։ Լավ, իսկ եթե այդ մարդը ապա ծիծաղ, ոտը, ոտը ես եմ գերբան։ Puzzle սիրող իզրաշենեսները չեն պատժվում։ Չէ։ Ասքան դուք ինքը վերադառնալու կնոջ նկարն է։ Կարևոր գլուխը բան դնելի բարդաչոկում, այդեն մնացած մասը բագաժնիկում էլի, որ չկարանաս մեքենայի մեջ իրար հետ միացնես էլի, հակոս չես։ Ուրեմն Հակոբ արդեն երրորդ անգամ է հարց է ուղում մեզ։ Իսկ եթե դա իր կնոջ նկարն է, Հակոբ, մի անգամ ցույց տուն պատասխան, որ մի նորմալ մարդը ինչ ասացի նորմալ, իր կնոջ մեքենայի մեջ ասացի նորմալ։ Ես ասի մարդ, որը ասենք Ֆերբանու բավական կնոջ նկարը, հիմա նկարնել այդ տեսքով։ Հատկապես ու հասկանում ով է պահում ջեբում տկլորը։ Ով չի ուզում էլ տուն գնա, ուզում է գնա բանտ, էլի։ Ասենք էլ շատ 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 է մարդը կնոջ նկար, նկար պահում։ Որտե՞ղ դու ես գալի, ինչ մոռացա, հարա նկարը մոռացա, չէ՞ թե։ Կանի ֆոտո ուրեմն դրե։ Իրոք, իսկ եթե այդ նկարը ասենք iPad-ի մեջ է, հեռախոսի մեջ է, նորմալ է։ Չգիտեմ, երևի այս օրենքը երբ որ ընդունվել է, այն ժամանակ դեռ iPad-ի կամ iPhone-ի։ Այսքան նոր օրենք չի։ Հա, այսինքն մոտը։ Չէ՞ մեզ գործող օրենք է։ Հասկացա։ Գործող օրենք է։ Հա, այսինքն որ վիդեո բռնած է, այդ գործող օրենքներից այդ ժանրի մարզմատիկ ու գործող օրենքներից ինձ ամենաշատը դուր է գալիս Վաշինգտոնում ընդունված այն օրենքը, ուրեմն, որի համաձայն արգելվում է կույսի հետ սեքսով զբաղվելը։ Այսինքն կարօրինական մարազմի աշխատանք են գնել ուրիշ նահանգ, այնտեղ պետք է օրենքի մեջ փոփոխություն մտցնեն մեկ անգամից ավելի, որովհետև գոնե մեկ անգամ պետք է զբաղվել։ Չգիտեմ, ամեն դեպքում կա օրենքը եւ ինչ դա ստիպել որ այդ օրենքը ընդունեն, այլ ամենահետաքրքիր դա է։ Այդ օրենքը ինձ թվում է շուտ տեղից վերել են այդտեղ չի եղել։ Չգիտեմ, ինչ որ մի բան եղել է, որի դա դատարանը բնականաբար բանի գայի պետա չոթաս։ Ադեմ քաչը օրենքներ երկրներ, ասենք որ տանը գետածից ամենուղ պահել չի կարելի։ Չի կարելի։ Երևի ինչ որ մեկը, ինչ որ մի օր վերել է իր բնականոն պահել է գետածից ամենուղ, արևանդրե բողոքերն ասել է, որ ես ազատ եմ, չկա նման օրենք, որով արգելվում է։ Սա այո, ստիպած ընդունել է տվյալ քաղաքը նման հիմար օրենք։ Ասա Կարեն ջան։ Չէ, շատ լավ լուր էր, շատ լավ դուրս գալիս է հայտարարելի է։ Հարցը ձեզ, Հայաստանում այս օրերին բուրըն քննարկվում է ամենասեքսուալ 30 հայերի ցուցակը։ Ես նայեցի, մի պահ տխրեցի, ես կասեի նեղվեցի։ Ինչի՞։ Երբ իմացա, որ դեզանից ոչ մեկ չի հայտնվել այդ ցուցակը։ Ինչու՞։ Ես էլ հենց նոր տխրեցի, չկա։ Ինչու՞։ Չէ, չէ։ Չգիտեմ, երևի կարող է իրոք մենք ցանկալի տղամարդկանց ցանկանում ենք, մեզ այդքան չեն ցանկում։ Տղամարդիկ ավելի շատ էին, քան կանայք։ Աճկաչապով դենց չեմ հաշվում։ Կանայք, բայց գարիկը կա։ Գարիկը կարծեմ վիտամին կլաբի գարիկի մասին է խոսքը։ Գարիկ։ Այն գարիկը։ Այն գարիկը։ Այն գարիկը։ Ձեր գարիկը։ Չէ, իրոք գարիկը կա, նախանձեք, չար նախանձով գարիկին։ Այսինքն մարդիկ կան, որ ցանկանում են, մենք էլ չցանկանանք գարիկին։ Մենք չուզողները կլինենք։ Դուք չցանկացված, չցանկալի հայերի ցուցակում եք։ Բայց դա ցանկել կա, 30 ամենաչցանկալի հայերի։ Դե եթե ազգը ցանկանում է տվյալ 30 հոգուն, նշանակում է բոլոր նրանք, ովքեր այդ 30 հոգու մեջ չէ, չէ ցանկալի։ Ես ճիշտ հասկացա, մեր 7-ամյա ընտանիք կոլեկտիվի մեջ դու ուզում ես փոքր ցս բան մտցնես, ասես։ Գնանք ասենք գարի կամոջ չես արի, դու ցանկալի փոքր չես, ոչ։ Հենց ցար, այդ քի է տենց բաց ցարոշկ այդ բան։ Չէ, ինձ թվում է ցուցակին դուք ծանոթ եք, դրա համար էլ գարիկին չեք վերել ձեզ հետ։ Ահա, թող մնա այնտեղ։ Այո, թող ցանկանան իրեն։ Կամ երևի թող ցանկանան իրեն։ Կամ քանի որ գարիկին իրենց հետ չեն վերել միացան նահանգներ, այնտեղ խոսածել են ինչ-ինչ մարդկանց երևի աղարիչ բան, ասած թե գարիկին Ամերիկա չենք տալի, տղուն, որը մի հաճելի անակնկալ արեք, էլի։ Առաջին տեղը զբաղացրի։ Այո, այնց էլ այդ էքսպերտը։ Առաջնորդը Իվետա Մուկուչյան։ Բայց ինքը աղջիկ է, չէ՞, տղաների մասին։ Չէ, ծա առասարակ, առասարակ ցանկությունների մասին է խոսքը։ Խառը ցանկալի հայերի ցուցակն է։ Ես օրինակ համաձայն եմ այս առաջին հորիզոնականի հետ, Իվետա Մուկուչյան։ Շատ բոլորս էլ համաձայն ենք, չէ, լրությունը համաձայն սա նշան է, իոք, շատ գեղեցիկ աղջիկ է։ Համաձայն դրանով էլ զբաղված եմ։ Իսկ տղաներից սկսեցինք, էլի։ Տղաներից, Միհրան Ծառուկյանը, դե բնականաբար։ Դե, հա։ DJ Սերջիոն։ Սերջա։ Գարիկը էլի երկրորդ անգամ։
Արտուր Աբրահամը գարիկից անմիջապես հետո Բայց դե ինչու մենք տեղյակ չենք ընդհանրապես կարո՞ղ ես կարո՞ղ ես զանգել ենք ես չէ դուք որ սենց ես չեմ հասկանում Չեմ ուտելու բուրգեր։ Իմը ես կարող եմ երևի թե բացատրել, որովհետև ես երևի այլ բուրգեր չեմ ուտելու։ Ես էլ եմ ուզում ինձ զանգալի։ Բայց պեչենին կծել ես։ Էսի ներվերից է։ Ներվեցին տղաները։ Ընդհանրապես, ընդհանրապես։ Դու ասար փոզացին եւ փչացեց դրա։ Ժպտում ես չարախանդ։ Չի կարելի։ Ընտանեկան մտնոլորտի մեջ ես սերատարապոնի վրա ստեղծել նախանձի մտնոլորտ, այդքան էլ Մենք այսքան ժամանակ պահել ենք, չենք ասում Վաչոյին, դու բացեցիր այդ գաղտնիքը։ Վաչ ջան, չէ, նորմալ է ամեն ինչ, այնպես ծանր միտար։ Ես վստահ եմ, որ ամեն ինչ արժևում է, դու ունես հնարավորություն 12 ամիս դիետա։ Պլասիկ ամրադարձ, որ գնում նա էլի, նայած գնահատող այսքան դու 13 թվականի եկած 13 թվականի ցանկալի հայերի ցուցակը դու կարող ես գլխավորել։ Պոտենցիալը չլինի։ Գարիկն է չառնել։ Անել ամեն ինչ, որպեսզի գարիկը փոքրիկ բանը թուղթուղիր անել ինտերնետում։ Մենք ինքը քնած կլինի, մենք ասենք փոքր sense բուրգերներ կտանք, ինքը չի նկատի, sense ջրի մեջ բուրգեր կլցնենք բան։ Համակարգչով։ Չէ, իրականում մենք շատ ախրում ենք, որ գարիկը ստեղ չի, ինչքան էլ ցանկանում են իրան այնտեղ, ստեղ էլ ցանկացած ամեն հերոստատիտողները թող մնան, որ մենք աշխատում ենք նրա վրա եւ հույսով ենք, որ Լուիսը երևում է, որ մի օր Գարիկը էլի կգա եւ ստեղ մենք լավ շոուներ կունենանք իրար հետ։ Տա աստված։ Լավ, քանի որ այս ձեզ հատկացված ժամանակը մոտենում է ավարտին, նայ մոտենում է ավարտին 2012 թվականը։ Մի քանի խոսքով, եթե այսպես հանրագումարի բերենք անցնող տարին, ինչպիսին էր այն Vitamin Club-ի եւ մասնավորապես ձեր համար եւ հաջորդ հարցնել դու։ Ինչ սպասելիքներով ենք թևակողում կամ գնում 13 թվական։ 2012-ը դե տենց բան նախընտրական է սկսվում։ 2012-ը իրականում վիտամինի համար մի քիչ ավելի ինձ ենով եմ ասում։ Իրականում լավ տարի էր, շատ, որովհետև մեր ոնց որ ասում են երկրորդ տարին էր վիտամին ակումբի շրջանակներում, եւ մենք այս երկու տարի մեջ ոչ մի անգամ ընդմիջում չենք ունեցել, այսինքն վիտամին ակումբը միշտ ամեն շաբաթ եթեր է գնում, ամառ թե ձմեռ, թե արցակուրտ չի ունեցել։ Եվ այդ երկրորդ տարին այդ տեմպը պահել է եւ այդ ամեն ինչը անել է, մեզ համար շատ առաջին հերթին պրինցիպիալ էր, ոնց որ ասում են, եւ փառք Աստծո, որ ստացվեց եւ այդ ամեն ինչը եւ արձագանքները առհասարակ թե համերգների տեսքով այլուր, ասենք Ռուսաստանում, թե ամենտեղ վիտամին ակումբը աճա ունեցել եւ այդ ամեն ինչը մենք զգում ենք մեր վրա, մենք զգում ենք մեր ասենք ինտերնետ տիրույթում, թե հեռուստատեսությամբ եւ շատ ենք ուրախանում, որ կարողանում ենք այս դժվար իրականում մարդիկ շատ հաճախ ասում են, ո՞նց է ամեն շաբաթ այդքան բան անում։ Մենք ենք մեր վրա զարմանում հաճախ, լինում է, որ հաղորդումներ որ չի ստացվում, նամանավանդ հումորն էս բանա, գիտեք, տարակարծությունը միշտ կա, բայց ամեն դեպքում էլի լավ խոսքեր լսում ենք, էլի նորություն կարողանում ենք անել եւ մարդկանց ուրախացնել, որը որ ամենամեծ մեր հենց շնորհքն ու գործն ենք համարում, որ պարտավորենք նաև ուրախացնել մեր ժողովրդին այդ։ Ինքդեր լավ կենաց ասում։ Հա, ես այտենց ոնց որ դու ռետորական ճարտասանությամբ չեմ փայլում, բայց փորձեցի առանց բաժակի ինչ-որ սենց Չէ, ասեմ, ասեմ կոմոդ հոյակապ ստացվեց։ Նախորդ տարվա համատ աճը ակնհայտ է։ Այո, շնորհակալություն Vitamin Club-ի խմբագիրներին, հեղինակներին։ Հսկայական աշխատանք են արել, կարծում եմ, եւ այսպես որ շարունակվի, հաստատ 13 թվականին դու կլինես ու կգլխավորես ցանկալի հայերի ցուցակը։ Չէ, դայթ է պետք։ Հոսալը հետ։ Լսենք, դեռ չի խանգարում, ընկել է Չէ, հիմա իմ հետ։ Հիմա էստաֆետը փոխանցենք 2013 թվականին Vitamin Production-ը ունի շատ անելիքներ, կապված թե Հայաստանի աշխատանքների հետ եւ թե Լոս Անջելեսում Միացյալ Նահանգներում իր գործունեությունը ծավալելու, այո, բացեմ։ Փոքր փակագծեր բացեմ։ 2013 թվականին մեր ներկայությունը Լոս Անջելեսում մի քիչ ավելի կշատանա։ Գրին քարտ եք շահել։ Չէ, չէ։ Չէ, մուլտի բիզնես վիզա ենք շահել։
Չէ, ուղղակի ավելի կշատանան ամերիկները, այստեղ կարելի ասել ոնց որ ֆիլիալ ֆրանչայզինգ ունենք արդեն Լոս Անջելեսում եւ եկող տարի 2013 թվականին մեր ելույթները ավելի կշատանան, այստեղ կլինեն վիտամին ակումբի ոնց որ USA տարբերակը։ Այսինքն Լոս Անջելեսում ապրող հայ հումորիստների հացը պետք է կտրենք։ Մենք կարող ենք դրանց հետ համագործակցել։ Դու ոնց որ քո բանի մեջ սենց էլի փորձեցիր սենց։ Չէ՞ք ճիշտ բացատրել, ճիշտ ասա, ի՞նչ անելու ես դաշտը, որ մենք եկանք։ Ես հումորիստ չեմ, եթե ես հումորիստ լինեի, ես հաճի, ես ոչ բարի չէի։ Ես բավականին հումորով մարդ եմ։ Մենք էլ մենակ հումորիստ չենք, է։ Ամեն դեպքում դաշտում գործնություն ծավալող մարդկանց դեմքի արտահայտությունը այս պահին ես պատկերացրեցի հեռուստացույցի այն կողմից։ Երիկի անտատ բարձր ռեյտինգներ եք ապահովում Շանթի եթերում, մարդիկ ոչ իման չեն նայում, միայն միասնում են ձեր հաղորդումն են նայում, այդ ժամին ուրիշ ալիքներում զրո է ռեյտինգը, հիմա էլ գալիս եք լայվ շոուների, լավ չէ կարող։ Մենք ճիշտ ասած չենք կտացել, փոքրի շատ է, մենք ճանաչում ենք այստեղ գործունեություն ծավալած հումորիստներին եւ բոլորի հետ Բոլորի չասեմ, որովհետև կարող այնպեսի մարդիկ կան, որ չեն ճանաչում, բայց մեծամասնությունը մեր ընկերներն են, ու որ մենք այդ ամեն ինչը անում ենք, հենց համագործակցություն կարող է լինի, կարող ասենք այդ ամեն ինչը։ Ձեզ հաղորդավար, եթե պետք լինի, Կարեն Մանթաշյանը միշտ պատրաստ է։ Շատ լավ։ Շատ լավ։ Ես հեռախոսից համար այդ օկտոբերը հաճը չենք կտրում, ուրիշ, բայց Արոյի հարցը աչքիս կտրում ենք։ Հաստատ ես հումորիստ եմ, որի մասին չգիտեի։ Ինչ լավ, ինչ լավ։ Դե ինչ, ես ուզում եմ ծրագրի այս հատվածում շնորհակալություն հայտնել Garden Flowers ծաղկի խանութին, որը այսպես տոնական Քրիսմասային ծաղկային ձևավորում է ուղարկել մեզ, որպեսզի մենք հանձնենք ձեզ։ Ես չգիտեմ, թե ոնց պետք է այն դուք կիսեք։ Միայն մնում է հուսալ, որ դուք հյուրանոցում մեկ համարում եք մնում։ Ոչ։ Չէ, դե ուրեմն չենք հանձնի ձեզ, թող մնա մեր սեղանին, արդեն դրա մասին։ Ավելի ցանկալի մարդիկ կգան, կտակի։ Օրինակ Գարիկը։ Օրինակ Գարիկը։ Գարիկին հասնում է լուրջ մաս։ Ուզում UPS-ով ուղարկենք Գարիկին։ Երևի UPS-ի տարբերակը մնում։ Ու արխի վրա գրենք։ Ցանկալի ծայի ցանկացողներից ցանկացողներից Թող գնա ու մտածի թե ով է ով ցանկացողը որ չես կտրում մեր հացը եւ մնում ես այդտեղ Այո Դե ինչ մենք ստիպած ենք կտրել ձեր հացը այսինքն ստիպած ենք հրաժեշտ տալ ձեզ որովհետեւ արդեն դուք բավական երկար մնացիք մեր տաղավարում ռեժիսորը ներվանացած անդադ հուշում է որ դուք պետք է գնաք գնացեք մենք գնում ասեք հրաժեշտի խոսք ու գնացեք ես սկսեմ վաճ Սիրելի հեռուստատեսող, նախ ձեզանից շնորհակալություն, որ եկանք այսօր ձեզ մոտ, հուսով եմ էլի կհանդիպենք մյուս անգամ գալուց եւ արդեն որոշած հասկացաք շուշուտ ենք գալու, այնպես որ դուք որոշեք եւ գանք արդեն կամ ուրիշ սաստավով կարող ենք այստեղ ներկա լինել։ Իսկ մեր հեռուստատեսողին ասեմ, որ մենք սպասում ենք համերգի օրը, նկարարման օրը ձեզ այստեղ Star Theater-ում։ Ձեզ շատ սիրում ենք, ինչ անում ենք այստեղ ձեր համար ենք անում։ Մի խոսքով այդքան է, շնորհակալություն։ Նույն բանը Չէ, բայց ես ուզում եմ նորից շնորհակալություն հայտնել իհարկե այս հաղորդմանը, որ մեզ հյուրընկալեցիք, շատ հաճելի, շատ մտերմիկ զրույց ստացվեց իրականում։ Այդ հացի այդ պահը իհարկե կատակ էր հեռուստադիտողներ ջան, մենք չնայած գալու ենք, բայց հետներս հաց ենք բերելու լավաշ, ամեն ինչ մերը մենք բերելու ենք։ Ժողովուրդ ջան, շատ ուրախ ենք, որ այստեղ ենք, էլի համերգները շատ լավ անցավ, հրավիրում ենք նկարանուներին, հույսով եմ ավելի հաճախ կհանդիպենք եկող տարի եւ առաջ աստված։ Դե ինչ ավելացնեմ, բարով եք եկել, բարի ճանապարհ հետնորից բարի գալուստ եւ խնդրանք հաջորդ անգամ աշխատեք առանց Գարիկի չգալ։ Փորձում ենք ամեն ինչ անել։ Խնդրանք չէ, ուլտիմատում էր, բայց բանը ես ավելացնեմ, ինչքան կարող շուտ եկեք, որտեղ մենք շատ ցե լավ լուրջ հումորի պահանջ ունենք։ Ու դուք մեզ տեղ պետք եք այդ ֆիլիալով։ Ինչով էլ ասեք, ես ինչով ենք կարողանանք եթերից այդ բացը կլրացնենք։ Չեք էլ կասկածում։ Դրա համար շնորհակալություն, որ մտածում եք, որ բացերը երանգ չենք խնայում, բայց լայվ համերգի տեսքով հնականաբար ձեր կարիքը, ձեր պահանջարկը միշտ կա, դուք պահանջված եք։ Պահանջված ենք, բայց ոչ ցանկալի։ Երկար է ծրել։ Դե ինչ, այո, մենք պետք է ձեզ արդեն հրաժեշտ տանք։ Դե ինչ, շնորհակալություն, որ եկաք, այցելեցիք։ Շնորհակալություն, ձեզ շնորհակալություն։
հաճելի զրույցի համար։ Շնորհակալություն շատ հաճելի զրույցի համար։ Հուսով եմ դեռ կհանդիպենք։ Ես տաքսին կանչել եմ, ներքևը սպասում եմ։ iPhone 5 կա տանելու։ Չէ, արդեն ուղարկել են։ Արդեն ուղարկել են։ Լավ, միշտ տղաներեք պայմանավորվեն, թե ով ում հետ ինչ է ուղարկում եւ հատկապեսում, ես հիշեցնեմ, որ կհանդիպենք 3 րոպե անց։ Մնացեք մեզ հետ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր հովանավորին Արման եւ Կիլիկիա կոնյակները։ Եվ նաեւ ուզում եմ շնորհակալություն ասեմ մեր մյուս հովանավորին Մայե էլեկտրոնային սիգարետները, թարգեք ծխելը։ Շնորհակալություն։ Եվ ծխեք միայն էլեկտրոնային սիգարետեր, եթե ուզում եք ծխել գոնե էլեկտրոնային սիգարետեր։ Իսկ խմելուց խմեք իսկական կոնյակ։ Ահա։ Ես սիրում եմ այս հատվածը, երբ պետք է հրաժեշտից հետո հյուրերին մի փոքր արդարանք հիշենք, ժողովրդական լեզվով ասած, բամբասենք հյուրերից։ Այ ինչ ես մենակ հասկանում ոնց են երկուսով տեղավորվես մի աթորին, այդ չեմ կարող հասկանալ։ Իրենց մոտ անձի երկվություն էր, աթորին նույնպես պահել, այնպես որ մի քիչ տեղավորվեցին։ Ինձ դուր է գալիս այն աշխատանքը, ինչ որ անում են տղաները, իրենց կոլեգաները Վիտամին Կլաբի շրջանակներում։ Ասենք թե շատ բարդ բան է ամեն շաբաթ մարտի ծաղացնելը, դա մտ խայտառակություն է։ Ու եթե այդ պիտի լավ մեծ թմային, ասես մի 20 հոգել հետևներից մարտ աշխատի, որ կարողան ապահովեն այդքան որակով հումոր։ Մանավանդ եթե նպատակը մարտ ծաղացնելն է, ոչ թե ասենք թե հետաքրքիր ծրագիր ներկայացնելը, որի ընթացքում նաև ծիծաղում են։ Ես կարծում եմ, որ իրենց դեպքում ամենաեականային է, որ նրանք չեն սպառվում, արդեն որոշ տարին է, ես հետևում եմ նրանց գործունեությանը, շատ կարևոր է։ Ու անընդհատ ինչ-որ թարմություն են բերում եթերից, հետաքրքիր նախագծեր, հետաքրքիր պրոյեկտներ, հետաքրքիր հոլովակներ, համարներ, ու նաև բեմում են նրանք հետաքրքիր։ Շատ դեպքեր կան, երբ հերոստատեսային առանձին նախագծում տվյալ անհատները հետաքրքիր են, սակայն բեմում գնում ես, նայում ես, չէ՞, համաձայն է։ Իրենց դեպքում նաև շատ ուրախելի է, որ նրանք նաև երբ լայվ թատրոնում ես նայում նրանց համարները, եւս հետաքրքիր։ Իդեպ սպառվել, ասացիր, հիշեցի, որ մեր ծրագրի ժամանակը արդեն վաղուց սպառվել է։ Իսկ վաղը ոչ հայկական, իհարկե, ոչ հայոց առաքելական եկեղեցու օրերի համաձայն, բայց ամեն դեպքում այս երկրում են կաթոլիկ, այստեղ կաթոլիկ սուրբ ծնունդն է, այնպես որ ամեն դեպքում բոլորն էլ այստեղ նշում են։ Անպայման ավելի նշել է, ոչ մի վատ բան իր մեջ չի գրում։ Մենք ապրում ենք Միացյալ Նահանգներում, բնականաբար ցանկացած կիրթ մարդ պետք է հարգի այն երկրի օրենքները կամ տոները, որտեղ ապրում է։ Իսկ այս տոնը այո, մեզ չափազանց մոտ է, որովհետև ի վերջո քրիստոնեական տոն է եւ ամենապայծառ տոնն է Միացյալ Նահանգներում, ես կասեի աշխարհում։ Հաճելի Christmas Eve վաղը, ասեմ ավելին, որ մենք մյուս շաբաթ կհանդիպենք ու տարվա վերջին հաղորդումներով կներկայանանք ու ձեզ կմաղթենք արդեն լավ նոր տարի, լավորենք ձեր նոր տարին։ Դե ինչ, մի լավ բան ասա վերջում։ Շատ հաճելի էր ծանոթանալ, բարի գիշեր։ Դե ինչ է սիրելուս այդ տոնն, մեր ժամանակը սպառվեց, կհանդիպենք մյուս անգամ։ Այո, հաջորդ շաբաթ եւ կիրակի օրերին դարձյալ երթեն շանթ հեռուստաընկերության եթերում, մնացեք մեզ հետ։ Հաղորդման հովանավորներ Արմոս Շուզ, Serengeti Tea Company, Arman Cognac, A2Z Dental, Maya Electronic Cigarettes, Nancy's Jewelry, Nairi Restaurant Meat and Deli,